schadifte Christianas, kes mi oim patankti bajin. Հայրական կողմս շատ երկող են եղել, մայրական կողմս շատ հոգևորականներ են ունեցել եւ այսպիսով իմ ուղին որպես հոգևոր երկչուհի կարծես թե հենց փոքրուց նախանշված է եղել, բայց փոքր ժամանակ երազում էի հնագիտությամբ միշտ զբաղվել, դարձա իհարկե հնագետ, բայց երաժշտական արվեստի ոլորտում։ Ջոնը մեր ձայները շատ ավելի լավ է ճանաչում, քան մենք։ Եվ իրականում ծայրահեղ երջանիկ երաժիշտներ ենք, որոնք իրենց կյանքի ընթացքում ունեն այն երաժշտությունը, որ գրվել է հենց իրենց համար, և իրենք դա կարողանում են կատարել։